Հանրապետության նախագահի հետ մեր այսօրվա հանդիպումը վերաբերում էր Մաշտության Մատենադարանի գործունեության, այսպես եթե կարելի ասել, ավելի միջազգայնացմանը և Մաշտության Մատենադարանի տարածաշրջանային նշանակության մեծացման։ Բնականաբար շատ կարևոր է մեզ համար այդ աջակցությունը։ Բոլորովին վերջերս մի քանի շատ կարևոր հանդիպումներում նախագահ հատուկ շեշտեց Մաշտության Մատենադարանի նշանակությունը ոչ միայն Հայաստանի և հայկական մշակույթի, այլ ընդհանրապես միջազգային առումով նշանակությունը Մատենադարանի և օրինակի համար գիտեք, որ իր հանդիպման ժամանակ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քարտուղարի հետ նաև ուրեմն Իռլանդիայի նախագահի, Պորտուգալիայի, ուրեմն Պորտուգալիայում բարձրաստիճան անձանց հետ, Գյուլբենկյան հաստատության ղեկավարության հետ, նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հետ, այս բոլոր հանդիպումներում նախագահի կողմից այդ շեշտադրումը Մատենադարանի նշանակության իհարկե շատ կարևոր նշանակություն ունի, թե ուրեմն այսպես ընդհանրապես սկսած բարոյական աջակցությունից վերջացած կոնկրետ որոշակի ծրագրերով այն շատ բնագավառներ է ընդգրկում, դրա մեջ մտնում է և ցուցահանդեսային ակտիվ գործունեությունը ամենատարբեր ուղղություններով, դրա մեջ մտնում է նաև կրթական որոշակի ծրագրեր, ինչպես նաև ծրագրեր, որոնք կապված են հայկական մշակույթի հանրահռչակման հետ աշխարհի տարբեր երկրներում, ավելի այսպես եթե կարելի ասել ավելի ակտիվ, ավելի լայն ընդգրկումով։ Ծրագրերը դեռ այսպես մշակման փուլում են, ես հիմա չէի ցանկանա արդեն ինչ-որ հստակ ծրագրերի մասին խոսել, քանի որ դրանք ընթացքում մշակվում են, հստակեցվում են, բյուրեղացվում են և կարծում եմ մոտ ժամանակներս առիթ կունենանք ավելի այսպես գործնական կոնկրետ խոսելու։